Ժողովուրդ օրաթերթը հայտնում է, որ գործարար Սամվել Կարապետյանին Արմանվիր քրեակատորական հիմնարկից անակնկալ կերպով ԱԾ մեկուսարան են տեղափոխել։ Ըստ օրաթերթի տեղափոխելու պատճառը եղել է բանտարկյալների շրջանում հասունացող բունտը։ Մասնավորապես դատապարտյալ Արման Առաքելյանը, որը հայտնի է Գոջի մականունով եւ բանտում է գտնվում Ռուսաստանում ադրբեջանցի սպանելու համար, որոշել է հացադուլ սկսել հենց Արմավիրի բանտում՝ ի պաշտպանություն բարերար Սամվել Կարապետյանի, գրում է թերթը։ Լրատվամիջոցը շեշտում է, որ Առաքելյանի որդիները եւս ներկայումս անազատության մեջ են Էջմիածնում 22-ամյա Պարքև Հակոբյանի սպանության քրեական գործաշրջանում։ Մերձևանում տեղի ունեցած սպանության դեպքով առնվազն կատարող իմաստով դեպքը բացահայտված է։ Այս մասին հայտնել է Հայաստանի քննիչական կոմիտեի նախագահ Արթուր Պողոսյանը։ Սեպտեմբերի 23-ի ուշ երեկոյան Մերձևանում Փարաքար համայնքի ղեկավար Վալոդիա Գրիգորյանի նորակառույց առանձնատան հետնամասում դիմակավորված ձեռնոցներով անձը մոտեցել է կանգնած 3 անձանց, կրակահերթ հարձակել եւ հեռացել։ Միջադեպի հետևանքով սպանվել է Վալոդիա Գրիգորյանը եւ ոստիկան Կարեն Աբրահամյանը։ Վալոդիա Գրիգորյանի սպանության մեջ մեղադրվողն ասել է, որ պատճառը 2025 թվականի փետրվարի 5-ին տեղի ունեցած դեպքի վրեժխնդրությունն է եղել։ Ինքը մտերիմ է եղել Գրիգոր եւ Նարեկ Օհանյանների հետ եւ իր կարծիքով իր ընկերը սպանվել է Վալոդիայի մտերիմների կողմից եւ այդ ամենի մեջ մեղադրում է Վալոդիա Գրիգորյանին։ Ասել է ԿԿ նախագահը, նշելով, որ ընթացքում շուրջ 100 անձի նկատմամբ իրականացվել են օպերատիվ հետախուզական բազմաբնույթ միջոցառումներ։ Հայ հեղափոխական դաշնակցությունը դիմել է դատարան ընդդեմ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի, ԿՊ պատգամավոր Լուսինե Բադալյանի եւ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի։ Տեղեկություն այս մասին հայտնում է ՀՅԴ Հայաստանի Գերագույն մարմնի հանրային կապերի գրասենյակը։ Կուսակցությունից նշվում է, որ այս անձինք ՀՅԴ հասցեին հնչեցրել են զրպարտիչ եւ իրականությանը չհամապատասխանող հայտարարություններ։ Մասնավորապես Գևորգ Պապոյանը օգոստոսի 21-ին իշխանական armtimes.com-ին տված հարցազրույցում հայտարարել է, թե ՀՅԴ-ն պատերազմի կողմ է եւ մեղադրել է կուսակցությանը 2020-ի նոյեմբերի 9-ին գիշերը կառավարության շենք ներխուժելու եւ գույք գողանալու մեջ։ Հայաստանի ԱԳ-նախարար Արարատ Միրզոյանը եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալը քննարկել են Թրամփի ուղիղ ծրագիրը։ Վարշավայի անվտանգության ֆորումի շրջանակներում կայացած հանդիպմանը նրանք մասնավորապես խոսել են տարածաշրջանում խաղաղության հաստատման գործում Վաշինգտոնյան համաձայնությունների կարևորության եւ Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման հաղորդակցության ծրագրի իրականացման շուրջ կողմերը քննարկել են նաեւ Հայաստանի եւ ռազմական դաշինքի միջև փոխգործակցության ընդլայնման հնարավորությունները։ Ռուսաստանը բնակայած երգիչ կոնֆուզը Միքայել Մարկարյանը ամուսնանում է։ Երիտասարդ երգիչը հրապարակել է իր սիրելի նվիրած մատանու լուսանկարը ու գրել. Նա ասաց. «Այո, կոնֆուզը ծնվել է Վանաձորում, իսկ ավելի ուշ տեղափոխվել բնակություն հաստատելու Ռուսաստանում երիտասարդ տարիքից սկսել է իր երաժշտական կարիերան»։ Տաշիր Արենն հոկտեմբերի 25-ին իր դռները կբացի առաջին հանդիսատեսի առջև։ Այս մասին նախագծի մեկնարկին նվիրված ուղերձում հայտնել է Տաշիր ընկերությունների խմբի առաջին փոխնախագահ Տաթևիկ Կարապետյանը։ Սեպտեմբերի 29-ին էլ տեղի ունեցավ կրկեսի բացմանը նվիրված մամլո ասուլիսը, որի ժամանակ կազմակերպիչները հայտնեցին, որ հոկտեմբերի 24-ին կկայանա նախադիտման հատուկ ցուցադրությունը, ապա հանդիսավոր բացումը։ Նախագծի գործադիր տնօրեն Կարինա Աղաջանովնան հայտնել է, որ Տաշիր Արենայի կառուցելու ընդհանուր ներդրումը կազմել է մոտավորապես $55 միլիոն։ Այս մասին ավելի մանրամասն էլ կտեղեկանաք մեր ռեպորտաժից, որը կհրապարակվի երեկոյան։